Բարև ձեզ, հուսամ, որ բոլորդ լավ եք։ Երկար դադարից հետո շարունակում ենք մեր ֆրանսերենի դասերը, ձեր մեկնաբանություններից հետո ես տեսնում եմ, որ զբաղվածության պատճառով չեմ կարողանում հաճախակի տեղադրել դասեր, բայց կփորձեմ ավելի հաճախ տեղադրել։ Շնորհակալ եմ բոլոր մեկնաբանությունների, լավ խոսքերի համար եւ այդ ակտիվությունը ինձ եւս մոտիվացնում է, ինձ եւս ոգևորում է, որպեսզի ավելի լավ շարունակեմ մեր դասերը։ Մի մոռացեք բաժանորդագրվել ալիքին, սրտիկել և մեկնաբանություններ թողնել իմ տեսանյութերի տակ, որպեսզի դրանք ավելի տարածվեն և մարդիկ ավելի շատ տեսնեն, այդ կերպ կունենանք ավելի շատ դասեր և սկսում ենք այսօրվա մեր դասը, այսօր կներկայացնեմ ձեզ 5 տարածված արտահայտություն ֆրանսերենում faire անել բայով։ Այս բայը շատ գործածական բայ է ֆրանսերենում faire անել, բայց ունենք արտահայտություններ, որոնցում այդ բառը չի նշանակում faire, այլ արտահայտությունը ինքն իրեն կարող ենք ասել դարձվածք է, որը ունի իր նշանակությունը։ Սկսենք առաջին արտահայտությունից faire la grasse matinée։ Այս արտահայտությունը ֆրանսերենում տարածված է և նշանակում է արթնանալ ուշ։ Կարող ենք ասել նշանակում է արթնանալ ուշ, բայց սա այն երևույթն է, երբ դուք առավոտյան շատ ուշ եք արթնանում և այդ երևույթը նշանակում է faire la grasse matinée, այսինքն երկար առավոտ ունենալ, առավոտյան ուշ արթնանալու երևույթն է։ Հուսամ մատչելի եմ բացատրում և հուսամ հասկանում եք։ Այսպիսով, եթե առավոտյան ուշ եք արթնանում, կարող եք ասել j'ai fait la grasse matinée aujourd'hui։ Այսօր ես ունեցել եմ երկար առավոտ, կարող ենք այսպես ասել։ Հաջորդ արտահայտությունը, որը շատ տարածված է, faire la queue։ Ուշադրություն դարձրեք այս բառի արտասանությանը la queue։ Երևի շատերդ եք ծանոթ, որ այն նշանակում է հերթ, այսպիսով faire la queue նշանակում է հերթ կանգնել սուպերմարկետներում, բանկերում, տարբեր հաստատություններում, երբ հերթ եք կանգնում ինֆորմացիա ստանալու կամ վճարելու նպատակով, այդ երևույթը կոչվում է հերթ կանգնել կամ ֆրանսերենում faire la queue։ Je fais la queue, այսինքն ես հերթ եմ կանգնել հիմա, կամ j'ai fait la queue, ես հերթ եմ կանգնել առաջ։ Հաջորդ արտահայտությունը, որ ունենք faire անել բայով, faire la tête։ Օրինակ, եթե ընկերներով որոշել եք մի տեղ գնալ և ձեր ընկերը մոռացել է, ոչ թե մոռացել է, այլ օրինակի համար ունեցել է շատ աշխատանք և չի տեսել, չի զգացել, թե ինչպես է ժամանակը անցել և չի եկել հանդիպմանը։ Այդ դեպքում դուք կարող եք նեղանալ նրանից և faire la tête, այսինքն չենք կարող թարգմանել և ասել, որ նշանակում է գլուխ անել, ոչ, այն նշանակում է նեղանալ, նեղացել եք նրանից։ Ունենք նաև մեկ բայով այս արտահայտություն նշելու համար bouder նշանակում է նեղանալ, այն կգրվի B-O-U-D-E-R, bouder նեղանալ, բայց faire la tête ավելի գործածական է Ֆրանսիայում, քան bouder բայը։ Եթե ցանկանում եք օգտագործել, ես ձեզ խորհուրդ կտամ օգտագործել ավելի շատ այս արտահայտությունը, այն ավելի հեշտ է, ավելի հիշվող է և ավելի օգտագործելի է։ Հաջորդիվ ունենք faire un tour։ Faire un tour, եթե աշխատանքից հետո չեք ուզում գնալ տուն, կարող եք ասել je vais faire un tour, այսինքն ես գնում եմ զբոսնելու, գնում եմ այգի, je vais faire un tour dans le jardin, կամ je vais faire un tour au parc, այգում, երկուսն էլ նշանակում են ես կզբոսնեմ այգում, կամ je vais faire un tour à la plage, ծովափին ես կզբոսնեմ, զբոսնելու այդ երևույթը կնշենք faire un tour արտահայտությամբ։ Ունենք նաև սրան հոմանիշ
բայ, որը նշանակում է զբոսնել, ս promener, բայց faire-un-tour-ը ավելի գործածական է։ Եթե ինձ լսեք, կօգտագործեք սա, որովհետև դա ավելի գործածական է, ես ինչքան ապրել եմ Ֆրանսիայում, ես տեսել եմ, որ մարդիկ ավելի շատ սա են օգտագործում, քան promener բայը։ Եվ վերջին արտահայտությունը faire բայով, faire à manger, պատրաստել, ճաշ պատրաստել։ Շատ հասարակ faire à manger, այսինքն ուտելու համար ինչ-որ բան պատրաստել, ունենք նաև դրա հոմանիշ բայը, ինչպես մյուս դեպքում, cuisiner, երկուսն էլ օգտագործելի են, երկուսն էլ հավասարապես գործածական են, եթե ուզում եք իմանալ, թե որը գործածել, որը որ ավելի հեշտ է հիշել, դա էլ գործածեք, որովհետև երկուսն էլ շատ են գործածվում Ֆրանսիայում, faire à manger կամ cuisiner։ Եվ մեր վերջին հիշեցումը, թե ինչ անցանք այսօր անցանք 5 արտահայտություն, faire անել բայով, առաջինը faire la grasse matinée, ինչպես հիշում եք, ուշ արթնանալու երևույթը առավոտյան, երկրորդը faire la queue, հերթ կանգնելը, երրորդը faire la tête, նեղանալ, չորրորդը faire un tour, զբոսնել, և հինգերորդը faire à manger, ուտելու բան պատրաստել, ուտելու բան պատրաստել, այո։ Եվ այսքանն էր այսօրվա դասը, շնորհակալություն եմ հայտնում հետևելու համար, մի մոռացեք բաժանորդագրվել, մի մոռացեք մեկնաբանություններ թողնել ավելի շատ ինձ մոտիվացնելու համար և սրտիկել տեսանյութերը։ Հուսամ դասը հեշտ էր և մատչելի, շատ շնորհակալ եմ հետևելու համար և մաղթում եմ ձեզ հաճելի ուսուցում, հաճելի օր, հաջողություն։